Ըստ քեզ, որոնք են Հայաստանում երեք կարևորագույն խնդիրները։ Հայաստանում 21 տարեկան Հայաստանում երեք կարևոր խնդիրներից մեկը դա ըստ իսկական համակարգն է, որը մեղմ ասած բանի պետքի։ Երկրորդ խնդիրը դա մարդկանց կոմպլեքսներ ունենալն է, իսկ երրորդ խնդիրը նույն այդ մարդկանց անտարբերությունը ամեն ինչի անդեմ։ Արդարություն, կարծում եմ, որ մենք շատ բան մենք անելու արդարության հասնելու համար։ Սոցիալական խնդիրներ ունենք, որ շատ մեծ պրոբլեմա մեր ազգի առջև, մանավանդ որ շատ չաշխատողներ ունենք, գործազուրկներ, թոշակառուների մեծ բանակ ունենք, որ նրանք շատ վատ են ապրում, դա երկրորդը, և երրորդը մի քիչ ազգային արժեքները նախկին հետ համատած վերացել են։ Հետո Հայաստանի Հանրապետությունում իմ կարծիքով կա երեք կարևոր մեծ խնդիր։ Ամենաառաջնայինը Արցախի անկախության ճանաչումն է, որ ամբողջ աշխարհը ընդունի Արցախի անկախությունը և վերջապես Արցախը միանա Հայաստանին։ Երկրորդ կարևորագույն խնդիրը Հայաստանում արտագաղթի թեման է, որ հայերը վերջապես հասկանան ու ընդունեն, որ իրենց ողնի ջուրը հայրենիքը սա է, և ոչ թե շենացնեն ուրիշ երկրները, այլ վերադառնան և շենացնեն իրենց երկիրը։ Եվ երրորդը, իմ կարծիքով, սոցիալ տնտեսական իրավիճակի կարգավորումն է Հայաստանում, որ մենք որ աշխատում ենք շատ այդպես բացօդյա ինքնահոսի էլի, ես սոցիալական խնդիրը Հայաստանում շատ մարդիկ էստեղ իրենց գոյության հարցերը լուծելու համար պարզապես ոնց որ ասենք, ես միշտ էլ էտես համիմատում եմ ջունգլիների օրինքների պես է, էտես ինչ-որ ձևով կարողանում են այդ հարցերը լուծել։ Հայաստանում երեք կարևորագույն խնդիրները, դա առաջինը գործազրկությունն է, քանի որ մարդը ստեղծում է գիտելիք, սակայն իր մասնագիտությամբ չի կարողանում աշխատել։ Երկրորդը դա թանկությունն է, իսկ երրորդը եւս սոցիալական վիճակը։